Առաջիկայում այսօր հենց լինելու են իսկ իմ քայլի խմբակցությունում, որի ընթացքում էլ և կորոշենք մեր հաջորդ քայլերը։ Իհարկե նախանշված են, ուրվագծված են այն քայլերը, որով պետք է ընթանանք, բայց կկարողանան այդ մասին հրապարակային խոսել միայն խմբակցության միստից հետո։ Հավատարիմ ենք բացառապես իրավական ճանապարհով առաջնորդվելու գործընթացին և շարժվելու ենք միայն օրենսդիրի լիազորությունների տիրույթում գոյություն ունեցող գործիքակազմով։ Այնպես որ ոչ իրավական ճանապարհը մեզ համար ընդունելի չէ և բնականաբար միայն իրավական ճանապարհ։